ստանելով հիմնարկներ, օրենքի ուժով մեր բռնի տեղահանված հայրենակիցներին տրվում է ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, որը ըստ էության հենց փախստականի կարգավիճակն է, եւ այնուհետեւ արդեն իրենց սոցիալական երաշխիքները եւ հետագա անելիքները պայմանավորված է լինելու հենց այդ կարգավիճակ, հստակեցված կարգավիճակով։ Բնակարանների մասով դա ինչ է ենթադրում, նրանք ստանալու են պետությունից բնակարաններ, թե ոչ։ Սոցիալական երաշխիքների մասով այն բոլոր կառավարության կողմից ձեռնարկված միջոցառումները շարունակվելու են, բայց նաև, ինչպես երեկ հայտարարեց վարչապետ ազգային ժողովի ամբյոնից, հնարավորություն ունեն մեր քաղաքացիները արագացված ընթացակարգերով այն քաղաքացիները, որոնք կուզեն, կարող են դիմել և նաև ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն իր արդեն իր հետ բերող իրավունքներով և պարտականությունները։ Բանախոս, կներեք, մեկ հարց եմ տամ։ Մենք հաճախակի լսում ենք իշխանության ներկայացուցիչներից, որ իրենք օգտագործում են Արցախ բառը, հետո ասում են կներեք, Լեռնային Ղարաբաղ, հա, կա ինչ-որ վերևից իջած հրահանգ, որ այն